Փաստացի մենք ականատես ենք լինում Արցախի հիմնախնդրի լուծման ադրբեջանական օրակարգի իրացմանը։ Պարզապես ուղիղ գործադրման սպառնալիքի տակ։ Եթե կհիշեք, ամբողջ ամառվա ընթացքում տարբեր խոսակցություններ կային, բանակցություններ կային Ադրբեջան-Արցախ բանակցություններ կազմակերպելու և սկսած հումանիտար ճգնաժամից, այսինքն Լաչինի արգելափակման պատճառով Արցախում առաջացած հումանիտար աղետի շուրջ ուղիներ փնտրելուց ավելացրած և ավարտած ուրեմն Արցախյան հիմնախնդրի մնացած բոլոր բաղադրիչների քննարկումը։ Ադրբեջանական կողմը ուներ հստակ օրակարգ և այդ օրակարգի մասին նաև առնվազն ադրբեջանական մամուլում բազմիցս գրվել էր, դա առաջին հերթին, ու այսպես կոչած վերաինտեգրման ուրեմն ծրագիրներ, այսինքն Արցախի առաջին հերթին պաշտպանության բանակի լուծարումը, ապա պետական մյուս ինստիտուտների լուծարումը և աստիճանաբար Ադրբեջանի սահմանադրության օրենքների ընդունումը և Արցախի ամբողջական կառավարման անցումը ադրբեջանական իրավասության ներքո։ Դրան զուգահեռ իհարկե ականատես ենք լինում այլ պրոցեսների, հումանիտար աղետի բարձրաձայնման հետ կապված կամ հանգուցալուծման հետ կապված ադրբեջանական կողմի առաջարկները, որոնք ևս ըստ էության լեգիտիմացան, մենք տեսանք Ադամի ճանապարհի օգտագործումը ընդամենը մի քանի օր, բայց գոնե առնոզն երկու դեպք արձանագրվեց օգտագործման, բայց ակնհայտ է, որ ուրեմն կար ծրագիր և այն քայլերը, որոնք իրականացվում են Ադրբեջանի կողմից, դրանք իմիտացիոն բնույթ են կրում և նպատակը ուժի կիրառման միջոցով ուրեմն Արցախի հիմնախնդրի հանգուցալուծման ադրբեջանական օրակարգի պարտադրումը։ Եվ երբ որ դիտարկում ենք անգամ քննարկվող կամ ձեռք բերված պայմանավորվածություններ և շրջանառված փաստաթուղթը, մեծ հաշվով դա հենց ադրբեջանական օրակարգի պարունակումն է, պարզապես այնտեղ երևի թե ինչ-որ միջանկյալ կետը երևի թե և լախում բանակցություններն են, որտեղ այսինքն եթե չասենք լիարժեք կապիտուլացիա միանգամից, ունե փուլ առ փուլ Արցախի կողմից եղած ինքնիշխանության այդ մանր պատարիքների աստիճանական զիջում։ Պարոն Պետրոսյան, հայտարարության մեջ նշվում է, որ պայմանավորվածությունը ձեռք բերվել ռուսական խաղապազորակազմի տեղակայման գոտուց Հայաստանի զինված ուժերի մնացած ստորաբաժանումների, զինծառայողների դուրսբերման, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի զինված կազմավորումների կազմալուծման, ամբողջական զինաթափման, Լեռնային Ղարաբաղի տարածքից ծանր տեխնիկայի սպառազինության դուրսբերման վերաբերյալ դրանց շուտափույթ օգտահանման նպատակով։ Իհարկե այս դրույթին անդրադարձավ իր խոսքում նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, բայց կխնդրեմ նաև ձեր գնահատականը, ինչ ուղերձ է պարունակում հայտարարությունում նշված Հայաստանի զինված ուժերի վերաբերյալ հիշատակումը, խնդրեմ։ Դա շատ հայտնի քարոշչական հնարք է, որը տևական ժամանակ հատկապես օգտագործում է Ադրբեջանի կողմից ներկայացնելու համար, որ հակամարտությունը անգամ պատերազմից հետո 44 օրյա պատերազմ հետո և անգամ 2021 թվականի օգոստոսից հետո, երբ եթե կհիշեք, Հայաստանի Հանրապետության գրանցում և փաստացի բնակության վայրը, որպես Հայաստանի Հանրապետության, այսինքն Հայաստանի Հանրապետություն բնակվող բոլոր քաղաքացիները դուրս եկան Արցախից և իրենց ծառայությունը շարունակեցին Հայաստանի Հանրապետության տարածքում։ Բայց չնայած դրան, ադրբեջանական կողմից պարբերաբար Ադրբեջանից և իհարկե նաև Թուրքիայից երբեմն նաև Ռուսաստանի կողմից շրջանառվել է Հայաստանի զինված ուժեր եզրույթը Արցախում դրանց տեղակայվածության մասին, որն է դրա նպատակը, ցույց տալ, որ կոնֆլիկտը բնավել ուրեմն Արցախ և Ադրբեջանի մեջ չի, անգամ պատերազմից հետո շարունակում է կոնֆլիկտի կողմ հանդիսանալ Հայաստանի Հանրապետությունը, որ ունի ռազմական ներկայություն, որը պարբերաբար սադրում է իրավիճակը Արցախ-Ադրբեջան գծում և նաև ազդեցություն ունենում Արցախի ներքին գործընթացների վրա։
ազդում է Արցախի դիրքավորման վրա։ Սա անհրաժեշտ էր մի քանի նպատակով, կրկնում առաջինը Հայաստանին անընդհատ որպես ճնշման լծակ օգտագործելու Հայաստանի դեմ, երկրորդը հնարավոր արճակատման պարագայում Հայաստանի եւս առաջացան դեպքում դրա մեջ ներկաշելու նպատակով, եւ երրորդը գուցե նաեւ հոգեբանական, բայց այս խնդրի լուծումը հերթական որպես հաղթանակ Ադրբեջանի Հայաստանի նկատմամբ ներկայացնում այս քարոշչական նպատակը։ Պարոն Պետրոսյան, Երևանից անընդհատ քննարկումներ են տեղի ունենում Հայաստանի հենց միջամտության հետ կապված, ձեր տեսակետը ո՞րն է, արդյոք պետք է Հայաստանը ռազմական միջամտություն ունենար, նշեցիք ուղերձում ինչ էր, հա, իրականում վարչապետն էլ երեկ իր ուղերձում ելույթում նշեց, հա, որ հիմնական այսպես միջամտություն Հայաստանի կողմից չի լինելու, ու այսօր էլ իր ելույթում նշեց, որ կարծեք թե ինքը ճիշտ էր այնքանով, որ Հայաստանի ներգրավելու պրոցես էր, հա, որքանով էր ճիշտ Հայաստանի չմասնակցելը և մասնակցելը, ինչ հետևանքների կբերներ, խնդրեմ։ Իրոք սա բավականաչափ բարդ հարց է, որտեղ երբ որ մտածում ես և փորձում ես պատասխանել այդ հարցին, հաճախ կարծես այդ փորձագիտական վերլուծությունները զիջում են զգացական, հա, վերաբերմունքին խնդրին։ Շատ բարդ հարց է, ես կդժվարանամ հիմա պատասխանել, որտեվ փաստացի այստեղ ոչ թե ձեր հարցին կարող պատասխանել Արմեն Պետրոսյան փորձագետը, այլ գուցե Արմեն Պետրոսյան հայաստանական քաղաքացին, ազգությամբ հայ, ով տեսնում է, թե ինչպես է իր հայրենիքի, պատմական հայրենիքի մի պատառիկը վերջնականապես հայաթափվում և անցնում թշնամու տիրապետության տակ, ամբողջովին գրավում, կլանվում թշնամու կողմից։ Հիմա նման պարագայում, եթե էմոցիոնալ խոսեմ, բնականաբար առաջին պատասխանը և միանշանակ, որ Հայաստանը պետք է, ուրեմն, միջամտի, բնականաբար, և մենք բոլորս որպես Հայաստանի ամբողջական քաղաքացիներ պետք է մեր հնարավորության սահմաններով փորձենք, ուրեմն, աջակցել մեր հայրենակիցներին, բայց երբ որ գնահատում ենք խնդիրը արդեն փորձագիտական մակարդակում շատ ավելի լայն դիտանկյունից, միանշանակ է, որ Հայաստանի միջամտությունը հանգեցնելու էր շատ ավելի լայն տարածաշրջանային պատերազմի։ Ես իհարկե չեմ կարող ասել, որ չմիջամտությունը չի հանգեցնելու և որ X փուլում մենք այդ պատերազմին չենք բախվելու, որտեղ զուգահեռաբար մենք տեսնում ենք Թուրքիայից և նաև Ադրբեջանից բավականաչափ ակտիվացած քարոզարշավ, օրինակ Զանգեզուրի միջանցքի ծրագրի իրականացման մասով։ Հիմա դա էլ Հայաստանի Հանրապետության տարածքում է, չէ, այդտեղ ոչ չենք կարող արդեն խուսափել պատերազմից, բայց փաստացի զիջելով Արցախը նեղանում է արդեն մեր մանևրի և քաղաքական և մանևրի տեղը։ Ձեր հարցին միանշանակ պատասխանը բավականաչափ բարդ է, որտեղ դրա համար պետք է լինի անհրաժեշտ տեղեկատվություն, ընդ որում այդ անհրաժեշտ տեղեկատվությունը ոչ միայն պետք է լինի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստվածության, սպառազինությունների, ուրեմն, առկայության, դիմադրողական կամ հարձակողական ներուժի, երկարատև պատերազմի պատրաստ լինելու ունակության, այլ նաև այնպիսի մի շերտի մասին, որին տեղակ են Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանությունները, դա արտաքին գործընկերների հետ, հատկապես արևմտյան դերակատարների հետ, տարածաշրջանային խաղացողների հետ, բանակցությունների մակարդակն է, որտեվ մենք պետք է շատ լավ հասկանանք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը, ուրեմն, գոնե իրավական մակարդակում այլ շերտ է, Արցախի հիմնախնդիրը այլ շերտ է, և ստեղծված բարդ աշխարհակաղակական իրողությունների պայմաններում ինչպիսի երաշխիքներ են տալիս, օրինակի համար, նույն ես Սյունիքի հարցը նշեցի, չէ, արևմտյան արտաքին գործընկերները Սյունիքի հետ կապված,
Եվ արդյոք այդ երաշխիքները կտային նրանք, եթե Հայաստանը ուրեմն ուղիղ միջամտեր Արցախյանի նախաթիվ, որտեղ տվյալ դեպքում փաստացի Ադրբեջանի գործողությունները Հայաստանի արդյունքի տարածքի դեմ որոշակի լեգիտիմություն են ստանալու։ Այսինքն մենք գիտենք, որ կա լուր կոնսենսուս փոխսիչում գրեթե բոլոր միջազգային դերակատարների շրջանում, այն որ Արցախի տարածքը ճանաչում է կամ Արցախը տարածում ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության կազմում, եւ փաստացի այս իներտությունը միջազգային հանրության այս գործողությունների մասով հենց ուշում է այդ մասին, որ մեծ հաշվով այս պատերազմը, ինչպես եւ 44-րդ պատերազմներ, մեծ հաշվով իր բովանդակությամբ ընդունելի է արտաքին խաղացողների համար, չնայած որ կոչեր են, որոնք միշտ պետք է լինեն եւ միշտ են եղել բոլոր պատերազմների ընթացքում։ Ռուսաստանի դիրքորոշումը